Ինդոնեզիայի հետաքրքրում է անցած տարվա սեպտեմբերի 3-ի որոշումից, հայտնի որոշումից հետո Մոսկվայում տեղի ունեցած տեղեկատվության ազատության առումով արդյոք Հայաստան փոփոխություններ եղել են թե ոչ, ինչ կարելի ակնկալել վերջնական անդամագրումից հետո Հայաստանի քաղաքացիական հասարակության և մի շարք բողոքի ակցիաներում նկատելի են ճնշումները ակտիվիստների նկատմամբ, այն ծեծը, որ տեղի ունեցավ անմիջական ցույցից հետո Պուտինի այցի ժամանակ տեղի ունեցած տեղեկատվության մատուցման ազատության առումով փոփոխություններ։ Մեր կազմակերպությունը պարբերաբար գնահատման գործընթաց է իրականացում տեղեկատվության ազատության ոլորտի, որը դրսևորվում է հիմնական տեղեկատվության հարցումներ ուղարկելով բոլոր պետական գերատեսչություններին, տեղական ինքնակառավարման մարմինների և պատասխաններ ստանալով, և նաև արդեն գարնանը, այս տարի գարնանը մենք սկսեցինք գործարկել մի շատ լավ համակարգ, էլեկտրոնային համակարգ է, որը վարկանիշն է արդեն էլեկտրոնային ձևով առանց մարդու և կազմակերպության ներգրավմամբ, ավտոմատ կերպով վարկանիշը գրանցվում է բոլոր պետական պաշտոնյաների, որի արդյունքները արդեն կհրապարակվեն այս տարի տեղեկատվության ազատության միջազգային օրը, որով որոշվում է հենց հստակ, որ գերատեսչությունը ինչ աստիճանի վրա է գտնվում տեղեկատվության ազատության, տեղեկատվության մատչելության ոլորտի։ Հստակ կոնկրետ նշել, թե սեպտեմբերի 3-ի որոշումից հետո որևէ ազդեցիկ փոփոխություն տեղի է ունեցել ոլորտում, ոչ, որովհետև ոլորտը դրական տեղաշարժեր նկատում է, հատկապես էլեկտրոնային տեղեկատվության տարածման։ Իհարկե կառավարությունը չեն կարող համեմատել ոլորտը 2004 թվականի, 2010 և 2014-ի, այսօր դրական միտումներ են նկատվում, և դա ամենևին կապ չունի Ռուսաստանի և ՄԱԿՍ-ային միության և այլնի հետ, այլ ընդհակառակը զու տեխնոլոգիաների զարգացման և հնարավորությունների շատացման հետ։ Այն, որ կառավարությունը պիտի պրոակտիվ լինի և ինքը նախաձեռնողը լինի տեղեկատվության տրամադրման, սա դեռևս թերի է, որտեղ կառավարությունը ինքը չի շահագրգռված հրապարակման այնպիսի տեղեկատվության, որը հանրության համար կարևոր է, և մյուս կողմից քաղաքացիները, լրագրողները, ինչպես նաև հանրությունը ամբողջությամբ առավել ակտիվ չի տեղեկատվության պահանջի, հա, որոշ առումով, և բռնությունները, եթե դուք նշում եք, սրանք այնքան հստակ ավելացումներ չեն, ինչ որ եղել են նախորդ տարիներում կամ ընտրությունների նախաշեմերին, այդ զեկույցները և այդ դեպքերը բոլորը գրանցվում են միջազգային կազմակերպությունների զեկույցներում վարկանիշները որոշելիս, որոնք չեն տարբերվում ընդհանուր գործընթացու, հա, այսինքն մենք գոնե չենք հստակեցրել և չենք առանձնացրել ՄԱԿՍ-ային միության անդամակցության գործընթացի առաջ և հետո տեղեկատվության ազատության ոլորտին վերաբերող փոփոխություններ։ Իսկ մամուլի ազատությունն ընդհանրապես մի քանի կազմակերպությունների ցուցանիշներով էական տեղաշարժ կարծես չէր եղել, Freedom House-ի զեկույցը և այլն, դուք ինչ տպավորություն եք ստանում, ասում են, թե մամուլը մանավանդ ինտերնետ լրատվամիջոցներն ավելի ազատ են հիմա գործում, և կան նաև գնահատականներ, թե դրանք առավարվող ժողովրդավարության դրսևորումներ են, այսինքն իշխանությունները թույլ են տալիս այնքան ազատություն, որքան որ չի վնասի իրենց, ձեր տպավորությունը որն է։ Զուտ իմ կարծիքը որպես էլեկտրոնային կառավարման և ընդհանրապես օնլայն լրատվամիջոցներին որոշչապով փորձագետ և տեղյակ, ոչ որպես տեղեկատվության ազատության ոլորտի մասնագետ, անձնական կարծիքն այն է, որ ինտերնետը մնում է, եղել է, մնում է և կլինի չվերահսկող տարածք և տեղեկատվության լավագույն փոխանցման աղբյուր և ձեռբերման աղբյուր, որը ինչպես ամբողջ աշխարհում, այնպես էլ Հայաստանում իր յուրահատուկ դրսևորումներն է ունենում, պլյուս դրան սոցիալական ցանցերի ակտիվությունը և ամեն մարդ այսօր տեղեկատվության ստեղծող և տարածողն է այդ բնորոշումը, հատուկ է և ամբողջ աշխարհին և Հայաստանին։ Հետևապես, թե իշխանությունները կարող են ստեղծել իրենց աղբյուրները օնլայն լրատվամիջոցների տեսքով, թե ցանկացած անձ և ոք, որը կառավարվող չէ, և ինֆորմացիայի հոսքը, տարածումը, ձեռքբերումը, սա
գլորվող ձնագնդու նման մի տարածք է, որտեղ կարծում եմ վերահսկումը այնքան էլ հնարավոր չէ։ Որոշ առումներով հնարավոր է, բայց ոչ ամբողջությամբ։